Կոր աշկն ամեն օր ուղերձների շարք, աստյունը պատակը քո կյանքի համար հիասքան չէ։ Մենք հասել ենք այս շարքի վերջին օրվան և այսօր ուզում եմ, որ ամրացնենք մեր մեջ աստու հրաշալի խոստումը, որը հաստատում է հետևյալ ճշմարտությունը. Ամեն բան գործում է աստուն սիրողների բարիքի համար։ Աղոթում եմ, որ այս 7 օրերի ընթացքում փոխանցված ճշմարտությունները քո սիրտը լցնեն մեր երկնային հոր բժշկարար սիրով։ Սիրելի բարեկամ, Աստված հստակ նպատակ ունի քո կյանքի համար, թե ինչ է նա ուզում անել քո կյանքում, կարևորագույն մի հարց է, որը պետք է տաս ինքդ քեզ և նաև Աստծուն։ Ընթերցենք այս շարքի հիմնական աստվածաշնչյան խոսքը։ Բայց գիտենք, որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն և կանչված են նրա կամքով։ Ռոմեացիս 8-րդ գլուխ 28-րդ խոսք։ Այսօր ուզում եմ քո ուշադրությունը հրավիրել նրա կամքով արտահայտության վրա։ Տեր Հիսուսի զոհաբերության շնորհիվ, որ կենդանի հացն է իջած երկնքից, նրան ընդունողները հավիտենական կյանքի պարգևն են ընդունում։ Սակայն հենց Տեր Հիսուսն էր շեշտում, որ ոչ թե իրեն Տեր ասողները կփրկվեն, այլ նրանք, որ կատարում են երկնային հոր կամքը։ Տես Մաթեոսի ավետարան 7-րդ գլուխ 21-րդ խոսք։ Տեր Հիսուսն ինձ և քեզ ցույց է տալիս Աստծու բարեհաճությանն ու օրհնությանն արժանանալու ճանապարհը։ Նա մեր օրհնությունների աղբյուրն է, սակայն որպեսզի մենք խմենք այդ աղբյուրից և հագենանք, որպեսզի ուտենք երկնքից իջած հացն ու կշտանանք, մենք պետք է սովորենք ճանաչել ու կատարել Աստծու կամքը, որը գրված է նրա գրավոր խոսքի Աստվածաշնչի մեջ։ Աստվածաշունչն ասում է, որ Աստծու կամքը բարի է, հաճելի և կատարյալ։ Տես Ռոմեացիս 12-րդ գլխի 2-րդ խոսքը։ Հավատա, որ դու կանչված ես համաձայն Աստծու կամքի, դու բաժին և առաքելություն ունես նրա հավիտենական ծրագրի մեջ, բայց Աստված նաև նպատակ ու ծրագիր ունի քեզ հետ այստեղ, այս երկրի վրա, քո երկրային կյանքի համար։ Աստված կամենում է ուղորդել քեզ, մխիթարել, առաջնորդել և քո կյանքը համահունչ ու ներդաշնակ դարձնել։ Ընթերցենք Եփեսացիս 3-րդ գլխի 11 և 12 խոսքերը։ Այն հավիտենական ծրագրին, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով իրագործեց, նրան հավատալով համարձակություն ունենք վստահաբար Աստծուն մոտենալու։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Աստծու կամքն ու ծրագրերը քո կյանքի առումով բարի են, հաճելի ու կատարյալ։ Եթե միայն սկսես ճանաչել այդ կամքը, որը կարող ես գտնել միայն Աստվածաշնչի էջերում և Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մեջ, եթե միայն սիրես նրա կամքը և դառնաս այդ կամքը քո կյանքում ջերմեռանդ ու փափագով գիրառող նրա աշակերտներից մեկը, ապա Աստված որպես լավագույն և ամենահմուտ վարպետ կսկսի գործել քո մեջ և կերտել այն գեղեցկագույն կյանքն ու անձնավորությունը, որը նա նախապես ծրագրել է քեզ համար։ Դու կանչված ես նրա կամքով։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։